Complementarism. Պարոն Օսկանյան, ո՞ւմ եք ոչ էլ հաստատում եք, որ ապագայում հնարավոր է Երկրորդանը կապ ունենա ուսակցության հետ, ինչ չեք բացառում։ Սա հանրային սխալ ընկալում չի առաջացնի ձեզ մոտ, որովհետև նրանց Երկրորդանի ռեսուրսները ֆինանսական է։ Չէ, բայց ես ասում եմ, ես ուսակցություն եմ ստեղծում իմ համախոհների հետ, մենք մեր ծրագրի ունենք, խնդիրներ ունենք։ Նա ձեր համախոհը չէ։ Չեմ իմանում, գիտեք, Քոչյանը, այդ հարցերը ես կարող եմ Քոչյանին պետք է տամ։ Իմ մասով ես պատասխանելու եմ։ Պարոն Օսկանյան, դուք նշեցիք ցտեսության մասին, բայց քույք պարտքի դիմացը հենց ձեր իշխանության օրոք է եղել։ Այսինքն այդ մասով ես կարծում եմ, որ բայց դուք պատրաստ եք։ Մի րոպե։ Հանրային գործիքը փորձեք իմանալ, իսկապես այդ մասով ես կարծում եմ, որ մեծ հաջողություններ են եղել այդ ժամանակ։ Պարոն Օսկանյան, հնարավոր է Ռոբերտ Քոչյանը այնուամենայնիվ հայտնելու ձեր համամասնական ցուցակի շարքերում առաջին տեղը։ Չեմ պատկերացնում, էլի այդպիսի բան։ Չեք պատկերացնում, չեք պատկերացնում, այսինքն դա այդպիսի հարց Քոչյանին պետք է դա, ես կարծում եմ ինքը եթե քաղաքական ներդրողության ցանկություն ունի, թե չէ։ Ինքը տեղյակ եղել է, պարոն։ Ես Քոչյանի 10 տարի աշխատել եմ, նորմալ հարաբերություններ ունեմ։ Ես ասել եմ, գիտեք, ինձ մամուլը կամ գիտեք, իմ կնաթատները չեն կարող իմ օրակարգը թելադրել, էլի կամ իմ ասելիքները։ Ես ինձ չեմ դնել ոչ այսօր, ոչ էլ ապագայում։ Այն վիճակում, որ ես փորձեմ ինչ-որ մարդկանց բանապացուցեմ։ Այդ կամ բան։ Քոչյանը տեղյակ եղել է այս քննարկումներից ուսակցության ստեղծումից, թե երեք է իմացել։ Չեմ ասում, եթե իմացել է, թե չէ։ Ես Քոչյանի հետ ես բարդյան բարդյան թվան եմ ասել, երբ մի քանի ամիս առաջ։ Պանոսկանյան, մի հարց, դուք որ ժողովրդի կվեն ստանալու համար, դուք ավելի շատ ժողովրդին ինչ եք հիշեցնելու եք ձեր իշխանության տարիները, թե այս իշխանությանը քննադատելով եք փորձելու այդ ինչ կարծա, ոչ մեկը ոչ մույսը, իմ հետակա անելիքները, դուք կտեսնեք իսկապես այնպիսի հստակ զարգացման ծրագիր կլինի, որ ես կարծում եմ, որ մենք ժողովրդի ստաղություն համայնքում։